6 տարի հետո հայտնվեց, ասեց, որ այս քնականը մերն է։ Մի ժամանակով իրա հոր եկան շնորհով պատասխանին, իրանք ընդ իրանք հայացի շներով դուրս երեցին։ Ամուսինս մոլորվել էր, ուր պետք է առներ 6 երեխեքին գնար։ Հոգեբանորեն ասենք, այնքան վատ վիճակ են եղել, ինչքան գնացել եմ լացակումած։ Ամուսինս ծանր հիվանդացավ, չէր կարողանում խոսել, շնչայղծ էր լինում։ Ես էլ իրանք ձեզ բան չունեմ փոխալու, ես իրան չեմ զանգի, ես հարգալի եմ տվել։ Բոլոր նրանց քաղաքապետի գլխավորությամբ, ով այս իրավիճակը մարդկանց շուրջ ստեղծել է և վերջապես ենթարկել քրեական պատասխանատվություն։ Կիսաբաց լուսամուտներ, այսօր ժամը 11-ին, Pan Armenian TV-ի եթերում։